Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, ինձ թվում է արդեն տարածքից այնքան եմ նկարել, որ գլխի եք ընկնում, որ այս անգամ մեր տանը չեմ, մեր բակում չեմ, այլ մի ծանոթ, ձեզ մի ծանոթ այգում, մայրիկիս այգում, եկել եմ երկու թև սամիկ տանեմ, համով ուտեստենք պատրաստելու։ Բայց մի ուրախ, կարևոր, լավ լուր ասեմ ձեզ, քույրիկս երեխա է ունեցել, այսօր Հարթի ենք անելու, այսօր հավաքվելու ենք, նշելու ենք, տղա է ունեցել ու նախապես ասեմ, որ շնորհակալ եմ բոլորիդ, այդքան շնորհավորանքների համար, ինչպես նախկին հոլովակում մայրիկիս ծնունդն էի շնորհավորել ու ներողություն եմ խնդրում, որ չեմ կարողանում հատ-հատ բոլորիդ պատասխանեմ, որովհետև շատ-շատ են շնորհավորանքները, դրական մեկնաբանությունները, սրտիկում, լայքում, ովքեր հարցեր են տալիս այդ հարցերին պատասխանում, բայց ժամանակի առումով չեմ տեղավորվում, որ բոլորիդ պատասխանեմ։ Հիմա այսօրվա հավաքվելու առիթն էլ քույրիկիս երեխա ունենալն է, տղա է ունեցել, որի համար բոլորս միասին շնորհավորում ենք նրան։ Իսկ ձուկ սարքելու համար մեզ պետքա սամիթ թե թարխուն։ Եկեք երկուսն էլ տանենք, որը կավելացնենք, կավելացնենք, բայց թարխունը որ հաստատ ենք ավելացնելու։ Մտադրված գալիս էի, որ սամիթ տանեմ, հա, ընթացքում եմ մտածում, որ սամիթը ձկան հետ դժվար թե համով լինի։ Որոշել էի ուրիշ բան պատրաստեմ, նոր եմ հիշում, սամիթ տանելու էի, որ վարունգի աղցյան պատրաստեմ, շատ համով, շատ հետաքրքիր տարբերակով, այնպես որ միասին նաև երկու թև սամիթ տանենք, հեսա, առանց պոկել հոտը տալիս է արդեն, լսեք ինչքան մեծ է թևերը, առողջ թևերից պոկենք, հեսա, որ այսպես քաղում ենք կանաչինները, տակից չենք պոկում, ժողովուրդ միջուկ են տալիս, նորից հաբռնում, երևի այսքանն էլ մեր աղցանին է բերիք։ Եղանակը թույլ չի տալիս, որ ցանած են ամեն ինչ, ինչ որ մշակում է մայրիկս, և ոչ միայն մայրիկս, այլ այն մարդիկ, ովքեր մշակում են, տեղը տեղին արդյունք տա, բերք տա, բայց դե ինչ արած, եղանակից փախչել չի լինի, սա իսկ ձևավորելու համար, վերջում որպեսի ձևավոր մատուցենք, իհարկե կտանենք հազարաթերթիկ մառոլ, մառոլի թևերն էլ ամբողջությամբ վնասված, որովհետև նախ ինքը շատ նուրբ է, և երկրորդ շատ-շատ կարկուտ է եկել, ծիծաղում ավելի շատ է եկել, որ համեմատում ենք Նավուր գյուղին, այստեղ մի քիչ քիչ է եկել, գոնե նավրեցունց բերքը չվնասի մերի չափով, մի քանի թևել, տեսեք ներքևի թևերը ամբողջությամբ վնասված են, ես աշխատեմ լավերի ստանեմ, ես էլ մեր մառոլը,
հետևորդներ, առաջին հերթին հարկավոր է ձուկը կտրատել։ Ըստ նախասիրության, ով ինչ չափի որ կցանկանա, այդ չափերի կտրատեք, այնպես որ ոչ շատ մեծ լինի, ոչ փոքր։ Ցանկացած ձուկ այս բաղադրատոմսով այսպես համեղ է ստացվում։ Այս բաղադրատոմսով ու թե ջեռոցում, թե խորոված։ Շատ համով է լինում, այնպես որ չեք փոշմանի, որ պատրաստեք։ Իսկ ինչ վերաբերվում է այս լույսի պատրոնին, այստեղ դեռ չենք նստում, հուլիսն արդեն վերջանում է, բայց այստեղ ոչ մի անգամ դեռ սուրճ չենք խմել, ժամանակ չենք անցկացրել այստեղ, որովհետև եղանակը ցուրտ է, ինչպես տեսնում եք, կիսաթև նույնիսկ չենք հագնում, ու առավոտ իրիկուն էլ վրայից ժակետ կամ ժիլետ, ինչ որ այդպիսի տակ բան ենք հագնում, որ չմրսենք, որովհետև շատ ցուրտ է, անձրևա, ցեխա, այստեղ նստել հնարավոր չի։ Սկսեցինք կտրատել։ Եվ այսպես, հաջորդ մի թասում տեղավորեք ձուկը, մյուս թասում պատրաստենք խառնուրդ ժողովուրդ։ Մեզ պետք է անպայման օգտագործել տոմատ։ Ասեմ, կարող եք պատրաստել նաև կարմիր պղպեղով, բայց տոմատի համուհոտը, որ քաշում է ձուկը, այնքան հյութեղ է լինում, ռուսերեն ավելի լավ է հնչում, սոչնի ձուկ է դառնում, ու իր այդ պադլիվ ոնց որ էլի, այդ եփածա ջրով, այդ տակի համով թանձր մասով, որ համտեսում եք, շատ էլ ավելի համեղ է ստացվում, դրա համար օգտագործում ենք տոմատի մածուկ։ Կարող եք կիսով չափ տոմատի մածուկ ավելացնել, կիսով չափ կարմիր պղպեղ։ Կծուկ հաղցր ըստ նախասիրության։ Ես կծու չեմ պատրաստի, որովհետև Նարեկս էլ ա սիրում սրանից ու ամուսինս սարա գնացել, Նարեկիս կբերի հաստատ, որ ինքն էլ մի կտորի։ Մի լավ ձկի համար կօգտագործենք երկու լավ ճաշի գտալ տոմատ։ Ասեմ, մի ճաշի գտալ տոմատ կարող եք ավելացնել, մի ճաշի գտալ կարմիր պղպեղ։ Սա ջրով բացենք ու շարունակենք։ Մի բան էլ ասեմ, նոր շարունակենք մեր գործը, մերոնք տանը չեն, ճիշտ ասած ամուսինս տեղ էր գնում, ասեցի տար մեզ իջացրու կես ճամփին, մենք գնանք, դու գնաք հո գործին, հետո իրիկունը կմիանաս մեզ, եկանք տեսանք դուռը փակ, բանալու տեղը գիտեի, բացեցի, մտա, մի խոսքով էսպես ինստանտ իրոջ կարգավիճակում, հիմա կգան ու կտեսնեն, որ արդեն ձուկը կես ճանապարհին է, ինձ թվում է, այդ այնքան չեն ուշանավոր պատրաստվի, երևի թե խանութ են գնացել առևտուրանելու։ Տեսեք, կպատրաստեմ այստեղ, արդեն ունեմ ձուկը, կանաչիները, սխտորը, լիմոն, անպայման ձկան հետ լիմոն, աղ, տոմատի մածուկ ու ձկան համար նախատեսված համեմունք, այսպիսի համեմունք կապ չունի ինչպիսին, ոչ ֆիրման եմ արտադրության ոչ մի բան գովաստ չանելու համար, ցույց չտամ տուփը, դուք ցանկացած ֆիրմայի, ցանկացած չափի, տարայի, այնպես որ հարկավոր է ձկան համեմունք, դուք օգտագործեք այն, ինչը որ նախընտրում եք։ Սա մեր տ
tomati jrik zanglatsa. Voch shat jrik lini, voch el shat tanzer. Avelatsnumenk aghe, inchpes boloret gitek, asmen zuk agh shat a sirum, enpes vor urish bagadrichnere vor batsakayen kam mi kich kich linen, hastat klini, bayts vor aghe kich yegav, hmov chi statsvi. Լավ, աղլացրեք։ Որպիսի հեշտությամբ կողմնորոշվեք, կարող եք այն գլխից ձուկը կտրատելուց հետո աղում շաղախել, որովհետև այդպես ավելի աչկաչափը ավելի լավ է, էլի ձուկ տեսնելով կարողանում ես աղը ցանել ըստ կտորների, բայց այսպես որ սրան խառնեք, մի քիչ կդժվարանաք, ես կհամ տեսեմ իր սանգվածից, նոր կավելացնեմ ձկան վրա։ Սա աղը շատ քիչ սխտոր եմ ավելացնելու, շատ քիչ, աննշան, սկի չեն էլ զգա համա, գլխի չեն ընգնի, որ սխտոր կա, բայց գլխի կընգնեն, որ շատ համով ա ու ինչ-որ բան կա խառնված։ Այս քանը, հերիքա։ Եթե ատամիկով ավելացնեք, անպայման քերիչով քերեք կամ ճզմեք մի լավ ու մի ատամ չավելացնեք, կես, մի ձկին կես ատամ։ Իսկ հիմա ավելացնում ենք համեմունքը։ Արդեն անուշ բույրը տվեց։ Ու իհարկե այս ամեն ինչի հետ ավելացնում ենք նաև լիմոնի հյութ։ Սիրելի հետևորդներ, համեղ է ստացվում, երբ ձուկը համտեսում ենք լիմոնով, բայց էլ ավելի համեղ է ստացվում, եթե այն պատրաստում ենք լիմոնով, այնպես որ հարկավում եք լավ, այս միջին չափի ձկի համար, ուզում էի ասեմ լավ մեծ, կասեմ հիմա մեծ ձուկ օգտագործողները կասեին, բա այդ մեծ ձուկա, միջին ձկի համար օգտագործում ենք 1 լիմոն։ Կկտրեմ կեսից, կեսը վրան կքամեմ, այն մյուս կեսն էլ մաններ կկտրատեմ ու այդպես կավելացնեմ այս խառնուրդին։ Համ նկարում եմ, համ ասում հիմա ովքեր որ գյուղի կյանքին ծանոթ չեն, կասեն Էտա մարոլը չափարից, կանաչին չափարից, սխտորը չափարից, ամեն ինչ ձեր այգում կա, այնա կարտոֆին ունեք, սող սխտոր ունեք, ծառեր ունեք, ճորտ, այդ ինքն իրանով այդպես չի աճում։ Այսինքն բայ իմ այգում խիչ կա այս ամեն ինչից, որովհետև չեմ մշակում, չեմ ասցնում, չեմ մշակում, չգիտեմ։ Մնում էր, որ ասեմ ձուկն էլ բասեինից եմ բռնել, չէ, ձուկն առել ենք։ Այս մսոտ լավ քամում եմ ու այս մսոտ մասն էլ կտրում, ափսոսը ավելացնում, որ համն էլ ավելի լավ տա։ Թե բերեմ երկուսն էլ քամեմ, լավ կտրատելու ժամանակ չկա, երկուսն էլ քամենք, ստացվեց լավ թանձր զանգված, ճիշտ է, մի քանի լիմոնի կորիզ ընկել ա մեջը, ալարեցի, որ դրսում եմ, ալարեցի բարձրանամ քամիջ բերեմ ճիշտ ասած։ Ահա, այս էլ այսպես։ Սրանք առանձնացնենք, մի լավ խառնում ենք ու արդեն պատրաստ է մեր այս համեղ խառնուրդը։ Տեսեք ժողովուրդ, այս մեր ջրիկ զանգվածն է, պիտի համը տեսնենք, այդպես աղը պակաս չլինի, լավն է, թթվաշ, աղը դեմի քիչ շատ, բնականաբար, որովհետև պիտի ձուկը քաշի, թթվաշ, տոմատ, մի խոսքով շատ համով է, հիմա կպատրաստենք, իսկ թարխունը կօգտագործեմ վերջում, ջեռոց դնելիս, հիմա պետք չի ավելացնել, իզուր կխառնվի, միևնույն է համը ջեռոցի մեջ է տալու, այսքան հիմա համեմ ենք արդեն ձուկը,
Սա մեր ձուկը ժողովուրդ, սա էլ մեր այս խառնուրդը, ավելացնում եմ վրան, լավ խառնում եմ, իմիջայլոց մի անգամ էլ էսպես պատրաստել եմ, ու քանի որ այս ջրիկ զանգվածը համեմունքների խառնուրդը շատ է ստացվում, պատրաստել եմ նաև, ափսոսացի այդպես միայն ձուկը դնեմ, որովհետև այդպես կողքերից թափում էր անընդհատ, կարտոֆիլ եմ դրել հետը ու չեք պատկերացնի, կարտոֆիլն ավելի շատ կերանք, քան թե ձուկը, այսպես մի լավ շաղախում ենք, առանց ձկան կտորները վնասելու, բայց շատ շատ կարևոր է, որ այն թողնենք այսպես գոնե 2 ժամ, այնպես որ դեռ ցերեկ է, ժամը քանիսն է, դեռ ժամը 5:30 է, այսպես թողնենք, մինչև իրիկունը բոլորով կհավաքվենք, չնայած որ շատ որ հավաքվենք, ամեկից մի կտոր հազիվ թե հասնի, ամեն դեպքում ինչ կլինի կլինի, սա դնում ենք այսպես մի կողմ և սպասում ենք 2 ժամ, իսկ հիմա տեսախցիկս դնեմ մի կողմ ու խլամներս հավաքեմ, կեղտոտ ածամանչաման հավաքեմ, որ մերոնք չգան տեսնեն առանց իրենց տունը գրավել ու տեստ եմ պատրաստել, քիչ չի դեռ ամեն ինչ էլ թափել թողել եմ, հավաքենք ժողովուրդ, կսպասեմ 2 ժամ ու 2 ժամից կրկին կմիանամ ձեզ, արդեն պատրաստման գործողության մասին կխոսենք, բայց այդպես նախշունի գերչի, ինչպես մենք ենք ասում, ուղակի ջերոցը տակացնում ենք, ու եթե ջերոցի տապակով մեկ եք սարքել տապակով, մեկ եք դնում ջերոց, եթե ոչ, հրակայում որև է փոքր ամանում, տեղավորում ենք ձուկը, վրան 2 թարխուն ենք դնում և ուղարկում ենք ջերոց, այնքան ժամանակ, մինչև որ եփվի, բնականաբար բոլորս էլ գիտենք, որ ձուկը շատ շուտ է եփվում, սպասենք. Ամանի մեջ տեղավորում ենք ու վրայից մի 2 տեղով թարխուն դնում, որ ավելի համեղ ստացվի, խնդրեմ, պատրաստ է մեր ձուկը, պատրաստ չի, հիմա կպատրաստվի, արդեն պատրաստ է ջերոց ուղարկելուն, գնացինք. Տեսեք, սիրելի հետևորդներ, արդեն պատրաստ է, ու որ մասը, որ դուրս է եղել իր սոուսի միջից, այն արդեն ուզում է վառվի ու հաստատ եփվել է, հիմա մնում է համտեսենք այն. Սա մեր ձուկը, սա համտեսողը, հիմա փորձենք այն, տեսնենք ինչպես է ստացվել, աղնապակաս թե մաղը, ճիշտ ասած տանը կհամտեսեի, մի անգամից կհյուրասիրեի ու կհամտեսեի, բայց հյուրեր շատ ունենք, ուստի հարմար չի մի անգամից էստեղ էլ համտեսեմ ու գնանք տուն, տանենք հյուրասիրենք հյուրերին. Ու ձուկը համտեսելիս անպայման թաթախեք այսպես սոուսի մեջ, տակը, հենց նոր հանեցի ջերոցից,
շատ լավնա, հյութեղ ու համով, ընդիր լիմոնի հյութը, տոմատը, ձկան համեմունքը ու իհարկե թարխունը, սխտորը, բոլորը միասին ձկին տվել են անմահական համ, ովքեր սիրում են, պատրաստեք և անպայման վայելեք ես համեղությունը։ Իհարկե մայրիկս ձուկ ընդհանրապես չի ուտում, այնպես որ ինքը սրանից չի օգտվելու։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, ովքեր հենց նոր են միացել ալիքիս, անպայման բաժանորդագրվեք, լայքեք հոլովակներս և մեկնաբանություններում գրեք, թե դուք ձուկը ինչպես եք պատրաստում։ Այս նույն տարբերակով նաև խորովում ենք իր հատուկ է ձկան ցանցը, որ կա խորոված անելու համար նախատեսված են գործիքը, նրանով խորովում ենք ու շատ-շատ համեղ է ստացվում։ Կարծում եմ ձեզ դուր եկավ, կպատրաստեք և գող կմնակ իմ ձուկ պատրաստելու բաղադրատոմսից։ Բարի ախորժակ և մնացեք բարով։